Ռիդինա Իվանեշուլս նացիոնալური մոդրաոբա ախալցիխեշի ակցիից դախտա, մեզ խետիս դիատրիս միմ դեպարի տարիտորիազ է պարտիիս ակտիվիստեպի սպեծիալուրի բաներեպիտ չէի գրիպնե դա Իվանեշուլթեն շեխվադրա մոյիտ խովես։ Մեզ խետիս ախմցիպո դիատրիս միմ դեպարի տարիտորիազ սամարդալ դամցոլ է բիիցավդեն էկս պրեմիերի ախալցիխեշի դղես ադգիլոբրիվի մետիիս գիտխով սպասուխով դա։ Չեր ապրոտեստուս, բիզնին այդ Իվանեշուլիս վիզից ախալցիխեշի, թունդացեմի տորով, առալիս Իվանեշուլիս չավոսասվելի ախալցիխեշի, Իվանեշուլիս պախտի ուրատ ախալցիխի դագույպա ուզա, դա իս ադամիանի, ռոմելված կարավիտար ապիրեպտ Իվանեշուլթան շեխվետրաս, չերի գուլիստկվիլիս կադացեմաս, ռամդերատ գամոգույ ագետ, ուկայց խետ ավտ պարգիր ադգեշիը, բուզից վերգայի պրես շիգրիտ, թու մովախեր խետ, գինարում իվացով չերի իպորմացիը,